Հարցում արգելի գործընկերներ, քանի որ կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների հարցերին, մի փոքր ավելի վերապահումով ենք վերաբերում, բայց այնուամենայնիվ գործընկերներին խնդրում եմ ժամատախտակին հետևել։ Ռիփսիմ Ստամբուլյան, ամացիկ։ Նայած գործընկերոցը հարցին հեղեղուկ պատասխան տրվեց, բայց ես պահանջում եմ ավելի հստակ և գործողությունների առարկայական պատասխան։ Իթիվս բազմաթիվ այլ թանկացումների ապրիլի 1-ից Հայաստանում կթանկանա գազը, ընդ որում թանկացումը առնչվելու է ոչ միայն շարքային սպառողին, այլ նաև տնտեսվարող սուբյեկտներին։ Ունեք գնահատականներ, ինչ հետևանքներ է լինելու տնտեսության վրա, արդյոք կառավարությունը, քայլեր, մեխանիզմներ, ինչ եք մշակում, առարկայական ինչ կարող եք պատասխանել ՀՀ քաղաքացու, մշակում եք սոցիալապես օգնություններ, թոշակների ավելացումներ, հաշմանդամություն ունեցող մարդկանց ինչ-որ առնչվող գործողություններ, քայլեր, ինչ եք անում առարկայական, որտեվ ոչ մի առարկայական բան դուք չեք պատասխանում, պարզապես ասում եք, որ այո, դուք անհանգստանում եք, ինչ-որ քայլեր կարվի, խնդրում եմ հստակ ՀՀ քաղաքացուն պատասխան տվեք, թե ինչ եք անում։ Բացի այդ, ռուս-ուկրաինական ռազմական գործողությունների աղետալի հետևանքները, բոլորս ենք հասկանում ենք, որ իրենց վատ անդրադարձ են ունենալու ՀՀ տնտեսության վրա։ Մասնավորապես ինձ անհանգստացնում է և ՀՀ քաղաքացիներին անհանգստացնում է այն հարցը, թե հացահատիկի մասով ինչ քայլեր եք ձեռնարկում։ Մտածել եք, որ Ռուսաստանը օր-օրի ավելի խստացվում են, հա, խստացվում է Ռուսաստանի հանդեպ պատժամիջոցները։ Եթե հերթը գա հասնի հացահատիկի խնդրին, Ռուսաստանի կառավարությունը բնականաբար իր քաղաքացիներին է սպասարկելու։ Եվ քանի որ դուք Արցախի շուրջ 75%-ը հանձնեցիք Թշնամուն, նաև Թշնամու դաշտում թողեցիք հացահատիկի պաշարները, ինչ քայլեր եք ձեռնարկում այս հարցը, գոնե այս մասով անվտանգությունը ՀՀ քաղաքացու, մշակում եք, ոնց եք սպասարկելու, թե նորից ասելու եք, որ դուք համար մեկ պատասխանատուն եք, բայց համար մեկ մեղավորը չեք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արգելի գործընկերներ, խնդրում եմ լրություն պահպանել դահլիճում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես իհարկե ամբիոնին չէի մոտենա, եթե ձեր հարցի մեջ չլներ ձեր հերթական պնդումը, որ մենք Արցախի 75%-ը թողել ենք Թշնամուն։ Ես հիմա պաշտոնապես Հայաստան և պատիվ ունեմ խմբակցություններից պահանջում եմ, որ իրենք դիրքորոշում արտահայտեն հրապարակային, ի վերջո, Սանասարե, թե Կուբաթլի։ Եվ այդպես շարունակ։ Ընդ որում ես միանգամից իմ արձագանքն եմ ասում նաև դրան։ Եթե Սանասարը և ոչ Կուբաթլի, ձեր լիդերները ինչ են 20 տարի բանակցել այդ տարածքները Ադրբեջանին հանձնելու վերաբերյալ։ Ընդ որում դա արել են հրապարակային, ձեր ընդունած մադրիդյան սկզբունքներում գրվել է, կետ առաջին, 7 շրջանները վերադարձվում են Ադրբեջանին։ Հիմա ասեք այդ դավաճանները, այդ հողերը խեք գնացել հայրենիքը դրել սակարկությունների վրա, որ հացահատիկի գործ անեք, ասեք պաշտոնապես, եթե չհաստատեք պաշտոնապես, որ Սանասարը և ոչ Կուբաթլի, ուրեմն այ պարոն Մինասյանի ասած հոդվածով, հայրենիքի դավաճանության, ձեր երկու լիդերների նկատմամբ պետք է քրեական գործ հարուցվի, և այն ինչ որ դուք ուզում եք բեմադրել մեր նկատմամբ, պետք է ձեր նկատմամբ բանի։ Հերիքա գաք ստեղ կոկորդիլոսի արդյունքներ թափեք։ Հերիքա կոկորդիլոսի արդյունքներ թափեք։ Կամ էլ ենա Սյունիքի մասին խոսողները, ենա տարան գլուխները կախ ընդունեցին իրանց մեղքը, ներում խնդրեցին 15 միլիարդ էլ վճարեցին պետական բյուջե։ Այդ դուք եք խոսում Սյունիքի մասին, այդ թալանչիներ։ Արձագանք եք։ Արձագանքի համար Ռիփսիմ Ստամբուլյանի խոսափողն է ասրել։ Երբ որ դուք գալիս եք այստեղ, նկատի ունեցեք, որ դուք գործադիր եք, և իրավունք չունեք մատ թափտալով և բղավելով պատասխանեք այն հարցերին, որոնք որ բարձացվում են մեր կողմից, դա նկատի ունեցեք։ Երկրորդ, ի վերջո կպատասխանեք ՀՀ քաղաքացու համար ինչ եք անում, երբ որ այս թանկացումները լինեն, երբ որ մենք հացահատիկի խնդրի առաջ կանգնենք, մեխանիզմներ հստակ ունեք ՀՀ քաղաքացին ինչ ակնկալի, թոշակների բարձրացում, սոցիալական ինչ-որ աջակցություններ,
հացահատիկի անվտանգային խնդիրը լուծելու եք, եթե մենք իսկապես հասնենք դրան, իսկ մենք դրան իսկապես կարող ենք հասնել, եւ ձեր ձայնի տոնայնությունը մի բարձացրեք, նորից եմ կրկնում, դուք գործադիրեք եւ պարտավոր եք հանգամանալից պատասխանել այն բոլոր հարցերին, որոնք որ հուզում են ՀՀ քաղաքացուն եւ որոնք որ բարձրացվում են իմ կողմից։ Իսկ այն որ դուք գործ օրենս դիրեք, չի նշանակում որ տակից գլխից կարակ ամեն ինչ խոսակ, հա, կներեք։ Ես ձեզ պարզ հարց եմ տալիս։ Ասում եմ, որ ինձ ասի, որ ես հող եմ հանձնել։ Ես այդ մարդկանց հետ մատով եմ խոսալու ու մատով եմ խոսացել։ Դո ձեր ղեկավարության ժամանակ ինչ ա եղել։ Եթե սանասար էր, ինչի՞ եք գնացել հանձնում։ Մադրիդյան սկզբունքներում դուք եք գրել, դուք եք պաշտպանության նախարար եք եղել։ Հանսեր մի կոկոշներով դիրքերը ամրացնելով։ Ուրեմն ձեր չափը իմացեք, հերիք եղավ, բոլ եղավ։ Պարոն Օհանյան, հանգիստ։ Պետք է նիվնի։ Պարոն Օհանյան, տեղից մի արձագանք եք։ Պարոն Օհանյան, տեղից մի արձագանք եք եւ ձեզ նախազգուշացում եւ խնդրում եմ ձեզ ավերաբերվում ձեր գործընկերներին կոռեկտության կոչ արեք, երբ որ գալիս են ամբիոնի մոտից բարեկամ ընկերների ղեկավարներին ու ձեր երկրի ղեկավարներին անպատկառ խոսքերով բան են անում, փորձում են անարգել։ Խնդրում եմ, եթե դուք կոռեկտության կոչ եք անում, սկսեք ձեր խմբակցությունից եւ խնդրում եմ տեղից այլևս որևէ մեկը չարձագանքի։ Եվ ես լարվածության մտնոլորտել հանգիստ։ Ուրեմն, պարոն Նազարյան, երբ որ ձեր գործընկերը խոսում է հողերը հանձնելուց, նա լարվածության մտնոլորտ է ստեղծում։ Եվ խնդրում եմ այլևս նման բառապաշարով չխոսել։ Եվ Տիկին Ստամբուլյան ձեզ նույնպես նախազգուշացում, խնդրում եմ այլևս ձեզ կոռեկտ պահեք եւ չսրեք իրավիճակը ազգային ժողովի դահլիճում։ Եվ տեղից մի արձագանք եք։ Տեղից մի արձագանք եք։ Հարգելիք, լրություն դահլիճում, լրություն դահլիճում, պարոն Հովանեսյան, հանգիստ, հարգելի գործընկերներ, լրություն դահլիճում, խնդրում եմ հանգիստ միջավայրում շարունակեք հարց ու պատասխանը, եւ այլևս պիտակավորումներ, մեղադրանքներ, նման ոչ կոռեկտ արտահայտումներ թույլ մի տվեք ձեզ։ Պարոն Քոչարյան, խնդրում եմ, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, ձեզ նախազգուշացում, խնդրում եմ այլևս չսրել իրավիճակը։ Պարոն Նազարյան, ձեզ նույնպես նախազգուշացում, խնդրում եմ։ Պարոն Նազարյան, ձեզ զրկում ենք հարց տալու խոսքի իրավունքից այս նիստում։ Պարոն Նազարյան, ձեզ դուրս եմ հրավիրում դահլիճից։ Խնդրում եմ, որպեսզի դուրս գաք դահլիճից։ Պարոն Նազարյան, չենք շարունակի նիստը։ Պիտի խնդրեմ, որպեսզի Պարոն Նազարյան, պիտի խնդրեմ, որպեսզի դուրս գաք դահլիճից։ Պարոն Վարդևանյան, հիմա ձեր նույնպես ձայն իրավունքից կզրկենք, եթե դուք այսպես շարունակեք։ Ուրեմն, պարոն Վարդևանյան, ձեզ նույնպես ձայն իրավունքից զրկում ենք։ Համեցեք, խնդրում եմ դուրս։ Խնդրեմ։ Ոչ, չեք կարող։ Համեցեք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ որևէ ռեակցիա չտալ, մեր ընդդիմադիր գործընկերները դուրս են գալիս դահլիճից։ Դավաճանը դուրս։ Հանգիստ, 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 պարոն Օհանյան, ձեզ դուր ա գալիս սա, լավ եղբայր առանց բան ասելու դուրս արի էլի, հանգիստ, հանգիստ, պարոն Օհանյան, եթե դուրս եք գալիս, խնդրում եմ դուրս գալ դահլիճից։ Եվ սա իրականում երկրորդ անգամ ձեր սարկածնա, խնդրում եմ դուրս գալ դահլիճից։ Ձեզնից սկսեց ամեն ինչ։ Դուք տեղից, չէ, ձեզնից սկսեց ամեն ինչ եւ խնդրում եմ դուրս գալ եւ վերջացնում։ Խնդրում եմ ինձ որևէ բան մի ուղղորդում արեք, էլի, պարոն Մինասյան։ Համեցեք դուրս, խնդրում եմ։ Մի ուղղորդեք, էլի։ Թողեք ես Տիկին Քյուրեղյան, ձեզ լավ երեկո եմ մաղթում, համեցեք դուրս։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք նիստը։ Ագնեսա Խամոյանի հերթներ, որը բացակայում է դահլիճից, Լիլիթ Ստեփանյան, խնդրեմ Տիկին Ստեփանյան հարցի համար համեցեք։ Հարցը հանում է, հարգելի գործընկերներ, ես ստիպված եմ թվարկել բոլոր հարցի համար նախապես գրանցվածների անուն ազգանունները,
Հայկ Մամիջանյան, բացակայում է դահլիճից, Ելենա Կիրակոսյան, բացակայում է դահլիճից, Արթուր Ղազինյան, բացակայում է դահլիճից, Արամ Վարդևանյան, բացակայում է դահլիճից, Գեգամ Նազարյան այսօր այլևս իրավունք չունի խոսելու եւ բացակայում է դահլիճից, Աննա Գրիգորյան, բացակայում է դահլիճից, Քրիստինե Վարդանյան, բացակայում է դահլիճից։ Շնորհակալություն հարց ու պատասխանը ավարտված է, բոլորիդ հրաշալի երեկո եմ մաղթում։